Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը սկսում է «Ուզենք, չուզենք» ծրագիրը։ Ուրախ ենք ողջունել ձեզ եւս մեկ անգամ եւ այս կիրակին էլ խոստանում ենք, որ ձեզ համար դարձանք հյուրաշավ եւ ամենակարևորը հետաքրքիր եւ իհարկե Զինա, մենք այսօր հունիսի 5-ն է, հունիսի 1-ին չենք եթերում, բայց մենք պետք է երևի թե մեր փոքրիկների շնորհավորենք հունիսի 1-ի երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ, այսպես չէ։ Ես կարող եմ ասել երեխաների պաշտպանությունը, ես ուզում եմ մեզ շնորհավորենք։ Մեզ, մենք էլ մեր մայրիկներին շատ լավ, բոլոր մեծ ու փոքրերին շնորհավորում ենք երեխաների օրվա կապակցությամբ եւ երեխան դա շատ կարեւոր բան է եւ մանկության հեքիաթը պիտի մենք մեր մեջ պահպանենք եւ ամենակարևորը շատ սիրենք մեր փոքրիկներին։ Իսկ այսօր ինչ ենք խոստանում, այսօր խոստանում ենք շատ հետաքրքիր եթեր, խոստանում ենք իսկապես շատ կարեւոր հյուրեր, ովքեր խոսելու են, ես կարող եմ ասել, թատեր արվեստից, երաժշտ արվեստից, այնպես որ մնացեք մեզ հետ, հետևեք մեզ, իսկ այժմ պետք է տեսահոլովակ դիտենք։ Այո, տեսահոլովակից հետո վերադառնում ենք, անցնում ենք բուն թեմային։ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում սկսել է եւ իր աշխատանքը շարունակում է «Ուզենք, չուզենք» ծրագիրը։ Սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք ձեզ ողջունել եւս մեկ անգամ եւ առավել ուրախ ենք եւ մեզ համար մեծ պատիվ է ունենալ այնպիսի հյուր, որով կարելի է հպարտանալ, պետք է հպարտանալ, պետք է գնահատել եւ պետք է մեծարել եւ ամենակարևորը պետք է զրուցել նրա հետ եւ լսել շատ կարևոր խորհուրդներ։ Այսօր մեզ տաղավարում է Բեմադրիչ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հակոբ Ղազանչյանը, պատիվ ունենք հյուրընկալելու ձեզ։ Բարևձեզ։ Ինչպե՞ս եք։ Դե լավ, մենք պետք է լավ տրամադրություն ունենանք, որ կարողանանք աշխատել։ Մեր գործը վատ տրամադրությամբ հնարավոր չի առաջ տանել, այնպես որ փորձում ենք լավ լինել։ Շատ լավ։
Միանգամից պիտի հարցնենք նոր աշխատանքների մասին, այն ամենը ինչ դուք անում եք, արել եք, բնական է հրաշալի է, եւ դրանց կարելի է ժամերով անդրադառնալ, բայց քանի որ մեր ֆորմատը բոլորովին այլ է եւ այսպես փորձում ենք ներկայացնել, թե ինչ է կատարվում Հայաստանում եւ այս դեպքում թատերական աշխարհում, հետաքրքիր է ինչ նոր աշխատանքներ ունեք։ Դե Պարոնյան թատրոնի աշխատանքները շատ բուրն ձևով ընթանում են։ Եվ ես ասեմ, որ դեռևս անցյալ տարի մենք բացեցինք մեր երկրորդ սրահը, որը կոչեցինք Երվանդ Ղազանչյանի անունով, փոքր դալիճը թատրոնի, որում բուրն աշխատանք է, շատ առանց դադարի աշխատանք է գնում, և զուգահեռ, ասենք մեր հիմնական բեմին զուգահեռ, այնտեղ նույնպես աշխատում են շնորհալի բեմադրիչներ, ես եմ այնտեղ շատ հաճույքով ներկայացումներ անում, առաջին 3 ներկայացում անցյալ տարի ես այստեղ պիտի ընդհատեմ ներողություն, դուք շատ հաճույքով նաև կառուցեցիք, ես հիշում եմ, երբ որ մենք եկանք ձեզ մոտ, դեր նախապատրաստական աշխատանքներն էին եւ որքան ջանք դրեցիք, որպեսզի դա կարող։ Այո, այո, եւ ասեմ, ժամանակին դա բուտաֆորական ցեխն էր թատրոնի, եւ ժամանակին Երվանդ Ղազանչյանը որոշեց այնտեղ դալիճ ունենալ, իհարկե այդ ժամանակ դալիճը պես իդեալական մեր պատկերացրած ակադեմիական ձևով կառուցված դալիճ չէր թատրոնի համար, ավելի թողնում էր փորձասենյակի տպավորություն, որտեղ մեկ-մեկ խաղում ենք ներկայացումներ, բայց այդ ներկայացումները հիմնականում ուսանողական ներկայացումներ էին լինում, դա իմ կուրսի դիպլոմային ներկայացումներն էին այդ խաղացվում, Երվանդ Ղազանչյանի ղեկավարած կուրսի, բայց հետո որոշեցինք այդ դալիճը ավելի ճիշտ ձևի բերել, ավելի թատերասրահի տեսք տալ, և պարբերաբար այդտեղ ներկայացումներ անել և ստեղծել ռեպերտուար, ինչը արդեն ստեղության կա, այդ դալիճում արդեն 4-րդ պրեմիերան մենք ունեցանք, հենց 3 և 3 չառաջին օրը 4-րդ պրեմիերան եղավ, եկող ամսվա սկզբին կլինի 5-րդ պրեմիերան, և էլի մինչև տարեվերջ կլինի, ուզում ասեմ, մինչև տարեվերջ հաստատ համոզված եմ, որ 7 ներկայացում արդեն այդ դալիճը կունենա և արդեն իր ռեպերտուարը կունենա դալիճը, ինչ համար ես շատ ուրախ եմ, որովհետև ամեն դեպքում ես միշտ այդ կարծիքին եմ եղել, ամեն դեպքում թատրոն ավելի ինտիմ միջավայր է, թատրոն հասկացողությունը, և ես միշտ համարել եմ, որ ճիշտ դասավորությունը հանդիսատեսի և դերասանախմբի, դա այն դեպքում կարելի է իդեալական համարել, երբ որ դերասանը տեսնում է վերջին շարքում նստած հանդիսատեսի աչքերը և հակառակը հանդիսատեսը տեսնում դերասանի աչքերը, թատրոնի կենթանի արվեստը, թատրոնի դա մեծագույն առավելությունն է կենթանի արվեստ լինելը, և այդ կենթանի շփումը պետք է իրոք լինի, կայանա, և այդ առումով ես երբեք չեմ ընդունել են մեծ դալիճներ, են պալատները, որտեղ հեռադիտակով են վերջին բալկոնում նստած հեռադիտակով ներկայացում են նայում, ես դա ճիշտ չեմ համարում։ Բայց միևնույն ժամանակ շատ երանելի կլիներ, որ այնքան շատ լիներ թատրոնի հանդիսատեսը, որ հենց այդպես էլ լիներ այդ ձեր նկարագրած մարտական սցենարով։ Չէ, ճիշտ եք ասում, ներկայացումներ կան թեկուզ մեծ բեմերում, ներկայացումներ կան, որ հանդիսատես լինում է, բայց այստեղ ես իսկ դրա մասին չեմ խոսում, հանդիսատես լինելու չլինելու, ես ավելի այդ ինտիմ միջավայրը, իսկ այդ դալիճը, որի մասին խոսեցի, Երվանդ Ղազանչյան թատրոնը, այնտեղ ամեն ինչ բրի մեջ է, այսինքն այնպիսի պարություն է, որ դու մասնակից ես, հանդիսատեսը մասնակից է այն ամենին, ինչ որ տեղի է ունենում,
Իմ պատկերացմամբ թատրոնը իդեալական թատրոն է, այդպիսին պետք է լինի եւ դրա համար օրինակ ես միշտ սիրել եմ, ասենք ես միշտ ճիշտ եմ համարել դրամատիկական թատրոնի դալիճի մեծությունը, ասենք դրանից ավել չպետք է լինի, ինչ որտեղ պատանի հանդիսատեսի թատրոնի տեխնիկային թատրոնի մի խոսքով այդ թատրոնները շատ սիրում եմ իմ ջայլոց առիթից օգտվելով Վանաձորի թատրոնի շենքը իր հնության մեջ ամեն դեպքում շատ հետաքրքիր աուրա ունի այդ շենքը որ ինձ համար այնպես մի քանի անգամ ավելին է քան ժամանակակից եվրո դիզայնով սարքված սրահները մի խոսքով մենք ակտիվ աշխատում ենք նաև պրեմիերա ունեցանք բոլորին վերջերս 10 օր առաջ մեծ հիմնական մեր սրահում մինչև թատրաշրջանի փակում կունենանք եւս երկու պրեմիերա այդտեղ թատրոնը աշխատում է մենք աշխատում ենք փառք Աստծո դերասանները ոգևորված առաջին առանց որևէ խոչընդոտի, որևէ այդպեսի լուրջ խոչընդոտ առաջում չկա, որ մեր ծրագրերին, ծրագրերին խանգարի, այնպես որ մենք աշխատում ենք։ Շատ լավ, հրաշալի է եւ պարզ է, որ չեն էլ լինելու այդ խոչընդոտները, որովհետեւ լինում են, Աստված չան։ Թատրոնը առանց դրա չի լինի։ Առանց դրա չի լինի։ Ես հարցնում եմ, կարելի է։ Պարոն Ղազանչյան, բավականին մեծ բացասական ազդեցություն ունեցավ պանդեմիան առաջին վստահում հենց թատրոնների։ Շատերի ծարավը դուք կարողանում եք ուղղակի քաղել օնլայն տարբերակով, ինչը այդքան էլ հաճելի չի, ես վստահ եմ շատ դեպքերում չէին էլ օգտվում։ Եվ լսել եմ շատ դերասաներից տարբեր թատրոններից, որ ասում էին, այնքան դժվար է պանդեմիայից հետո մեր հանդիսատեսին հետ վերադարձնելը։ Ձեզ մոտ կա այդ կարոտը, չգիտեմ, ունեք պակաս։ Իհարկե, COVID-ը սարսափելի բան է, նախ սարսափելի ոչ միայն այն առումով, որ հատկապես հիվանդությունը սարսափելի էր եւ հատկապես մենք հենց մեր մշակույթի բնագավառից թեկուս հրաշալի մարդիկ կորցրինք անկրկնելի անձնավորություններ, հսկայական ծառայություն ունեցող անձնավորություններ, որոնց պակասը մինչև հիմա ես զգում եմ եւ մեր թատրոնը հենց կորուստ ունեցավ, բայց նույնիսկ դրան զուգահեռ կար մի ուրիշ շատ դժվար հոգեբանական պահ։ Մենք չգիտեինք ինչ կան ատևելու այդ ամեն ինչ։ Անժամ է։ Այդ ֆանտասմագորիան, որում մենք գոյատևեցինք, ես կասկած չունեմ, որ մահերի մեծ մասը, կամ դեպս կեսը ինֆարկտ էր կամ այլ այդ անորոշությունից ծակած, այդ ստրեսից ծակած ինչ-որ հիվանդություններ էին։ Եվ հետո նաև պատերազմի ապրումները որոշակի։ Հիշում եք, ասում են, սա 5 տարի տևելու է, սա։ Այսինքն, երբ որ դու մի բան լուրջ ես ընդունում, որ 5 տարի կարող է տևել, եւ դու 5 տարի կարող ես առավոտ արթնանալ, ասում ոչ միտեղ չշտապես, այդպես նստես չհասկանալով ընդհանրապես ինչի համար ես ապրում, ոնց պետք է ապրես, իմաստը որն է կյանքիդ, երբ որ դու ամեն օր շտապել ես փորձի, շտապել ես թատրոն, շտապել ես թատրոնի պրակտիկ աշխատանքը։ Իհարկե օնլայն մի քիչ ճիշտ չի ասել, որովհետև օնլայնը, երբ որ կենթանի կատարում օնլայն ցուցադրում են, դա ուրիշ բան է։ Մեր տեսակություններն էին հերարցակում։ Ու ես միշտ ասում էի, որ ամեն դեպքում դրանով պետք չի ոգևորվել։ Ամեն դեպքում մենք արդեն այդ մասին խոսեցինք։ Թատրոնը կենթանի արվեստ է, թատրոնը կինո չի, հեռուստատեսություն չի, թատրոնը նրա համար, որ հանդիսատեսը գա նստի ու կենթանի շփվի եւ կենթանի դերասանին տեսնի բեմում, այսօր այստեղ այս պահին, ինչպես Ռոստանտին Ստանիսլավսկին ասում,
Հետո ես համաձայն չեմ, որ դժվար էր հանդիսատեսին ետ բերել, ընդհակառակը մեծ կարոտ կար, և հենց առաջին օրերին դահլիճները լեփլեցուն էին, երբ որ թույլատրվեց խաղալ, հենց այդ առաջին շրջանում դահլիճները լեփլեցուն էին, և կոնկրետ ես մեր թատրոնի անունից եմ ուզում ասեմ, Պարոնյան թատրոնի անունից, մենք վերականգնեցինք մեր հանդիսատեսին, համենայն դեպս թատրոնը կենթանի աշխատում է, մենք շատ խաղում ենք. Եվ գիտեք ինչ էի ուզում հարցնել, տեսեք, շատ հաճախ ենք մենք ներողություն բառիս համար նվնվոցներ լսում, թե թատրոնի հանդիսատես չկա եւ այլն, բայց եթե օրինակ գալիս եք դեռ տարվակեսը չի անցել եւ ասում եք 5 պրեմիերա արդեն արել ենք, 3-ը պատրաստում ենք, թատրաշրջանի փակումից առաջ էլի պատրաստում ենք, սա նշանակում է, որ սպառողը այնուամենայնիվ կա, եւ սա այդպես է թե ոչ։ Դե սպառողը կա, երկրորդը պրեմիերաներ պետք է անընդհատ լինեն, այ նայեք, տեսեք, ես այն, որ ես այդ թատրոնի ստեղծագործական ղեկավարն եմ, այսինքն ես անցած տարի ընդամենը 3 ներկայացում արեցի փոքր սրահում, մեկը արեցի մեծում, տարի սկզբին մեկը արեցի մեծում, հիմա այս տարի, այսինքն նաև անցած տարվա վերջերից, ուրեմն 3 երիտասարդ բեմադրիչներ արդեն, Ռուզանա Խաչատրյան, որ ղեկավարում էր Ստեփանակերտի թատրոնը, եւ պատերազմից հետո ուղղակի չկարողացավ մնալ հոգեբանորեն եւ եկավ Հայաստան, Ռուզանը հրաշալի արեց Սպիտակ Աջյունիկ եւ 7 թզուկները, Սամսոն Մովսիսյանը, մեր երիտասարդ տաղանդավոր բեմադրիչը, արեց Կոշկավոր կատուն մյուզիքլը, էլի հրաշալի աշխատանք արեց, Արմեն Սաֆարյանը, որ Գավառի թատրոնի ղեկավարն էր, եւ չգիտեմ ինչու ամեն ինչ արեցին, որ այդ տղից ազատվեն այնտեղ, ինձ համար մինչև հիմա այդ անհասկանալի վիճակ է, Արմենը նոր հիմնական բեմում բեմադրեց սյանս հոգեթերապևտի մոտ Աբրամցևի գործը, հրաշալի աշխատանք, 2 օր առաջ թեն Արտուր Սարիբեկյանը, էլի երիտասարդ բեմադրիչ, փոքր բեմում արեց Վերոնիկան ուզում է մեռնել, մենք հրավիրում ենք անընդհատ, հիմա մյուս հաջորդ պրեմիերան Վարդգես Բարսեղյանը, էլ երիտասարդ բեմադրիչ, նաև դերասան, մեր թատրոնի նա է անում. Մենք բաց ենք հետարքիր երիտասարդների համար, հետարքիր բեմադրիչների համար. Կներեք, ուզում եմ ասեմ, իմ նպատակն է թատրոնը այդպես ազատ դաշտ ստեղծել թատրոնում, ազատ բեմ չեմ ուզում ասեմ, որովհետև ես այդ տերմինը չեմ սիրում, դա լրիվ ուրիշ տեղ է տանում, ժամանակին շատ շահարկվեց, բայց այդ բոլոր մարդիկ ազատ ստեղծագործել են, ոչ ոք չի խոչընդոտել, խոչընդոտել ենք պես թեթև խմբագրումներ, ես ինքս էլ չեմ սիրում բարդ, մեկի կատարած գործի վրա նստեմ, հետո սկսեմ խմբագրել, ինքս էլ ամենայն սիրած բանն է եղել, բայց բարեբախտաբար բոլորը հրաշալի քննություն տվեցին մեր թատրոնում, դրանց շատերը առաջին անգամ, բացի Վարդգեսից, մնացածները առաջին անգամ մեր թատրոնում ներկայացում արեցին, եւ էլի են անելու, էլի են ուզում անեն, մենք աշխատում ենք եւ փորձում ենք, ասեմ, ստեղծագործությունը չդադարեցնել, որովհետեւ ռեպերտուարային թատրոնը, որը ես կարծում եմ, որ իդեալական տեսակ է, թատերական, որ ավելի ինքը հիմնավորվեց սովետական շրջանում, ավելի ես այն կարծիքին չեմ, որ սովետական շրջանում ամեն ինչ վատ է եղել, շատ-շատ բաներ լավ կլիներ, օրինակ թատրոնը մասնավորապես, հատկապես կրթական համակարգը
շատ կուզենայի, որ մեկ-մեկ ուսումնասիրեն եւ ամեն մի ապոշություն, որ Եվրոպայից է գալի, չասեն, վայ, բան, հիմա մենք անցնում ենք սրան, ու դա, բայց ասեմ, ռեպերտուարային թատրոնը այլ ճանապարհ չունի։ Ռեպերտուարային թատրոնը պետք է անընդհատ աշխատի, պետք է անընդհատ նոր ներկայացումներ ստեղծի, պետք է կենթանի թատրոն ինքը լինի։ Եվ այդ առումով մեզ մոտ անընդհատ էլի հրավիրեն կգան, ես գուցե տարվա մեջ մեկ ներկայացում անեմ կամ չանեմ, բայց ավելի շատ հնարավորություն կտանք, որ այո, գան, աշխատեն, ինչու չէ, նաև խմբի համար է լավ, անընդհատ նոր դեմքերի հանդիպել, անընդհատ նոր մարդկանց տեսնել, կոնկրետ մարդկանց գերին չլինել, շատ ուրախալի է, որ սա դուք եք ասում, շատ ինչ-որ առումով նաև անսովոր է, բայց ուրախալի է շատ։ Ինձ մոտ հարցի շարունակություն կա, պարոն Ղազանչյան, կներեք, դուք անդ մեջ խոսում եք երիտասարդ բեմադրողների մասին, եկեք մի քիչ խոսենք նոր սերնդի մասին, որոնք կրթում դաստիարակվում են և կարծես թե սպասում են ինչ-որ սերիալի նկարանման, որը տերը իրենց ցույց տան, հա։ Ես լինելով մայր, որ տան ունեմ դուստր, ես շատ եմ լսում, ինքը թատերական ավարտել է եւ նաեւ դասախոսություն է անում, շատ եմ լսում, որ ասում է, որ մի թատրոնը գնացի, ասեցին այդտեղ տեղ չկա, ինչքանով եք դուք դռներ բացում նոր սերնդի համար։ Ինձ հենց դա դուք դուստր ունեք, որ ավարտել է թատրոնը։ Այո, եւ թատերական ինստիտուտում հիմա դասավանդում է եւ երազում է լինել թատրոնում։ Ես երիտասարդ հա, ինքը նեղվում է այդ փաստից, որ ուզում է լինել թատրոնում, որովհետև ինքը ունի այդ բոլոր պոտենցիալները, եթե նաև դասախոսում է, բայց ասում է տեղ չկա, ինչպես անենք, այդ նոր սերնդին էլ ճանապարհ տանք։ Դե գիտեք ինչ, հիմա այն հնարավորությունները, որ ստեղծված են երիտասարդների համար, մենք օրինակ երազեինք, մենք երազեինք, որովհետև իմ երազանքներ, օրինակ, ես Մոսկվա ավարտեցի, Մոսկվայում ավարտեցի, եւ այնտեղ շատ ոգևորված ենք, տաբակերկան նոր էր ստեղծվում, եւ Օլեգ Տաբակովի տղան, իմ ընկերներ, իմ համակուրսեցիներ, Անտոնը, ես այնտեղ շատ էինք լինում, ես այդպես ոգևորված էստեղ էլ ուզեցի այդպիսի մի բան անել, բայց դա հնարավոր չէր։ Հասկանում եք, դա հնարավոր չէր, դա սովետական երկրում հնարավոր չէր թատրոն ստեղծել, անել։ Հիմա ամեն ինչ հնարավոր է, հիմա ոչ մի, ոչ ոք, ոչ մեկի ձեռքը չի բռնում, նույնիսկ եթե ոչինչ չկարողանաս անել, գոնե ոչ ոք չի խանգարում, որ մեկը մի մոնո ներկայացում անի և դրանով ապացուցի որևէ մեկին, որ ինքը լավն է, փառք Աստծո փառատոնն էլ կա, 3 ավարտվեց Ալմոնո փառատոնը, իսկ դա հնարավոր է, որովհետև ինչ ասեմ, հաստիկները սահմանը փակ են, ես իմ երկու ուսանողուհու, որ տաղանդար հիմա արդեն, իրանք տարի ու կես հուշարարի հաստիկի վրա մնացին, ընդ որում արեցին նաև հուշարարի գործը, արեցին նաև հուշարարի գործը, իրենք, այսինքն առանց ամբիցիաներ, նաև այդ գործն արեցին երկուսով, բայց զուգահեռ խաղացին, այսինքն խաղալու համար նրանց լրացուցիչ ոչ ոք չէր վճարում, բայց մինչև հաստիկ ազատվեց, էլի, ինչ ասեմ, ամեն դեպքում հիմա այնպես չլինի, որ մենք եթերում հարց ենք լուծում, մի հատ ասեք, թող գա, ես տեսնեմ։ Ամենայն դեպս շնորհակալ եմ ձեզ։ Ես ուզում եմ մեր ռեժիսորից մի քիչ էլ ժամանակ խնդրել, մեզ հուշում են, որ հրաժամանակը ավարտվել է, բայց բացառություններ պիտի անենք։ Վերոնիկան ուզում եմ մեռնել, սա վերջին գործն է Ստուդիան, վերջին պրեմիերան է, և մենք ունենք նաև կադրեր, որը պիտի մեր հեռուստատեսին ցույց տանք, բայց մի քիչ դուք անոսեք, ինչ է սա, և հետո նոր ցույց տանք։ Ես ասեմ, դա Պաուլո Կոելյոյի հայտնի գործերից է, և որքան ես գիտեմ, ես մի երկու տեղից լսել եմ, ամենաշատ կարդացվող գործերից է։ Ոչ, ոչ թե գործի մասին, այլ ովքեր բեմադրեցին, ինչպես, հա։ Այո, և ես հիմա խոսում եմ գրականության մասին, և իմ ջալոց դրա ապացույցն էլ, որ այդ առաջիկա ներկայացումները արդեն վաճառված են, այսինքն հետարկությունը ամեն դեպքում
այդ գործի գրական գործի հանդեպ հետաքրքրություն այնուամենայնիվ կար։ Ես կարծում եմ, որ մեր թատրոնի հրաշալի աշխատանքներից մեկն է, մեր թատրոնի հաջողություններից մեկն է այդ ներկայացումը, որը Արթուր Սարիբեկյանը բեմադրեց, խաղում են հայտնի դերասաններ եւ հերոսուհին Մարիամ Ղազանչյանն է, դուստրն է, նաեւ Արթուր Կարապետյանն է, Սաթի Քախնազարյանը, Ավիկ Խալաչյանը, ուրեմն ասեմ, այնպիսի դեմքեր են, որոնց հանդիսատեսը գիտի, ճանաչում է եւ ներկայացնել ինքը շատ հետաքրքիր է ստացվել։ Եվ ես համոզված եմ, որ մեծ բեմում, հիմնական բեմում այդ տպավորությունը չեր թողնի։ Այ ինչի մասին մենք խոսում ենք, ինչի մասին։ Դե ինքը հոգեբուժարանում է գործողությունը կատարվում եւ մի տեսակ այդ հիպնոսի մեջ ես մտնում։ Ես նույնիսկ երբ որ մի քանի օր առաջ Պրագոնը նայում էի, ու կոպիտ ասած, երբ որ ինձ էին հանձնում ներկայացումը, ես շատ հազվագյուտ է լինում, որ որպես չինովնիկ չես տա, այսինքն ինչը ոնց էլ նայես, էլի գիտես, որ դու եկել ես որ ընդունելու կամ չընդունելու ներկայացումը, բայց ես կլանվել էի եւ ես այդ նույնիսկ ինչ-որտեղ մի քիչ անհանգստացա, որովհետեւ դերասանները այնքան ճիշտ էին ապրում, այնքան ճիշտ են ապրում այդ միջավայրում, այդ մթնոլորտում, որ ուղղակի միայն շնորհակալական խոսքեր պետք է ասել եւ բեմադրողին եւ դերասաներին, ել չեմ ասում, որ ամբողջ ետնավարակույրը ձերքով նկարել է Ավոն Խալաչյան, որ լավ նկարիչ է նաեւ, հրաշալի նկարած է, հրաշալի, նույնիսկ երեք արդեն մտածում էինք, ասում էինք, որ ժամանակին ընթացքում շարքից դուր չգան այդ նկարները, այդ կտորը, ինչ որ մի բան մտածենք, ինչ որ լրացուցիչ աշխատանքներ տալենք, որ պահպանվի, երկար պահպանվի, որտեղ արվեստի գործ է ստեղծել մարդը։ Ինձ մի քիչ վախեցրեց, որ տոմսերը արդեն սպառված են, դա կապ չունի, կապ չունի, այո, մենք տեղեր ունենք, դուք երբ որ ցանկանաք նայել ինձ, իմ հեռախոսահամարը ունեք, ինձ զանգահարեք։ Եվ ոչ միայն ամենակարևորը հեռուստադիտողները կարող են տոմսեր ձեռք բերել։ Այո, իհարկե։ Հիմնականում այսօր առցանց են տոմսերը գնվում, կարող են։ Թե ստացել է գործը։ Տոմսը եմ, տոմսարկղը եմ, կամ կայքեր կան, ես այդ ոլորտի հետ ես քիչ եմ շփվում եւ աշխատում եմ ընդհանրապես չշփվել, բայց հետո այդ կայքերը կան, կարող են մտնել եւ գնել հանգիստ։ Քիանալի։ Շատ լավ, շնորհակալություն զրույցի համար, բանազանջան, մենք կարծում եմ էլի պիտի հանդիպենք մի քիչ ավելի երկար խոսելու համար։ Ձեզ նույնքան արդյունավետ եւ օգտակար գործունեություն, շնորհակալություն եւ բնականաբար տա աստված ուժ ու երանդ ունենաք շարունակելու ապրեցնել հայ թատրոնը այն մասով, որով որ դուք ունեք պատասխանատվություն եւ այդ պատասխանատվությունը պատվով կրում եք։ Սիրելի աշխատողներ, մենք պիտի առաջարկենք ձեզ Վերոնիկան ուզում է մեռնել ներկայացումից դրվագներ, որոնք ձեզ եւս մեկ անգամ կոգեվորեն եւ կստիպեն վեր կենալ եւ գնալ ներկայացումը դիտելու։ Իդեպ իմացանք, որ առաջին սպասվող երկու ներկայացումների տոմսերը արդեն վաճառված են, բայց դա չի նշանակում, որ նոր տոմսեր եւ նոր ներկայացումներ չկան, այնպես որ փնտրեք տոմսերը, այցելեք թատրոն բնականաբար, եւ ես էլ հիշեցնեմ, որ մեր զրուցակիցը Հակոբ Ղազանչյանն էր, բեմադրիչ եւ Հայաստանի Հանրապետության վաստակավոր, արվեստի վաստակավոր գործիչ։
Ինչ արգել հերոստատիտողներ, շարունակում ենք մեր եթերը։ Եվ այս պահին մենք պիտի խոսենք զբոսաշրջության մասին և հուշենք մեր հերոստատիտողներին սիրելի, որ Լոռու մարզում սկսվել է փոշոտման սեզոնը։ Փոշոտումը մի այնպիսի երևույթ է, սիրելի Ձինա և շատ սիրելի հերոստատիտողներ, որ նույնիսկ ժամանակին բժիշկներն են նշանակել մարդկանց, որպեսզի տարբեր առողջական խնդիրներ լուծեն, և պետք է իմանալ, որ փոշոտման սեզոնին ամենա կարևոր այցելավայրը կամ այցելավայրերից մեկը դա Լոռու մարզն է, և եթե այցելում եք Լոռու մարզ, որպեսզի շնչեք սոճիների փոշոտման հետևանքով առաջացած այդ հրաշալի օգտակար օդը, և իհարկե վայելեք հրաշալի հանգիստ լոռվա բնության գրկում, ձեզ պետք կլինի մի այնպիսի հրաշալի վայր, որտեղ կարելի է անցկացնել հանգիստը, գիշերել, ամենակարևորը շատ համեղ սնունդ ստանալ, շատ լավ պայմաններ, ժամանակակից պայմաններում անցկացնել հանգիստը, և այդ պայմանները ստեղծում է ով B&V Hotel-ը։ Այո, եւ ես կարող եմ մոտավորապես այսպես ասել, չհասած Ստեփանավան, Գյուլակալակ գյուղում գործում է V&V հանգստի գոտին, ինչը որ չունի տարիքային սահմանափակում, այնտեղ առավելվես հաճելի է եւ ընկերական շրջապատում լինել եւ նաեւ ընտանիքով, որովհետեւ գրեթե բոլոր նախապայմանները ստեղծված են լավ օրեր ունենալու համար, իսկ փոշոտումն էլ արդեն ինչպես ասում են կրկնապատկվում է։ Այսքան խոսելուց հետո ավելի վառ տարբերակով 3D ասված, ինչպես ասում են, կարող ենք մենք դիտել, բայց ես ուզում եմ ասել նաեւ, որ Գյուլակարակը, որտեղ գտնվում է V&V, դա հենց Լոռու մարզի կենտրոնն է, հավատացեք, եւ այնտեղից հեշտ է գնալ, օրինակ, Ալավերտի, հեշտ է գնալ Ստեփանավան, հեշտ է գնալ Լորիբերդ, եւ այսպես բոլոր հանգստի գոտիները, Վանաձոր մարզ կենտրոնի վերջո։ Մի խոսքով, գնացեք աշխարհի կենտրոնը, Լոռվա կենտրոնը, V&V, եւ այնտեղից կազմակերպեք ձեր Լոռվա շատ հետաքրքիր հանգիստը։ Իսկ հիմա առաջարկում ենք այո տեսանյութ, որտեղ ամեն ինչ պատմում ենք, թե ինչ է կատարվում V&V-ում։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուրս ձգտում ենք մեր հանգիստը կազմակերպել տարբերվող, օրիգինալ և նորավոչ հանգստյան գոտիում։ Եվ մեր նկարող խումբը որոշեց իր հանրությանը ներկացնել իր տեսակի մեջ եզակի V&V ընտանեկան հոթելը։ Դե ինչ, ողջույն սիրելիներս։ Ես գտնվում եմ տվյալ պահին Ստեփանավան չհասած Գյուլագարակ գյուղում, և այստեղ գտնվում է V&V հոթելը, Family Hotel-ը։ Ասեմ, որ ես պատրաստում եմ ձեզ հետ միասին բացահայտել այս հրաշք դրախտավայրը։ Այստեղ լիարժեք և չկրկնվող հանգիստը վայելելու համար բոլոր նախապայմանները ստեղծված են։ Կանաչապատ տարածքի անկյուններում տեղակայված են նորաոճ և մոդայք հոթեջները, յուրահատուկ կահավորված և հագեցած տեխնիկայով։ Բարի գալուստ V&V Family Hotel։ Ուրավորպես նախաբան ասեմ, որ V&V Hotel-ում կարող եք բնակվել մինի և վերանդայով քոթեջներում, նաև կարող եք ընտրել քոթեջ հիանալի տեսարաններով, նայող դեպի սարեր և այգիներ։ Փաստերը ակնհայտ են։ Ընտանեկան հանգստի համար գործում են բոլոր նախապայմանները, սկսած VIP քոթեջներից մինչև անակնկալներ։ Ուրեմն այսպես, տվյալ պահին ես գտնում եմ V&V Family Hotel-ի Villa Sarah-ում, և ասեմ, որ այստեղ կարող են մոտավորապես 6-7 անձով բնականաբար բնակվել, և գրեթե բոլոր հարմարությունները կան։ Նախ, ամենաօրիգինալ դիզայնը, հոգեցած տեխնիկա, իմ ամենասիրած անկյուններից մեկը, այսինքն մենք կարող ենք այստեղ նաև մեր ուզած ուտեստները պատրաստել։ Իմ կարծիքով գրեթե եվրոպական չափանիշներին ոչինչով չի զիջում։ Եվ ասեմ, որ ունենք երկու ննջասենյակ, միտեղ կարող են այս հաճույքը վայել այսպես, հիանալի է։ Եվ իհարկե հաջորդն է, երկրորդ ննջասենյակը, նորից օրիգինալ դիզայնով։ Ես ասեմ, որ նաև Վիլան տարբերվում է իր ամենաջրային անկյունով։ Հրաշք։ Գիտեք, ես ձեր փոխարեն ինչ կանեի։ Ձինա Ակոպովնային մի անգամից կողք, և արագ-արագ կհավաքեի V&V Hotel-ի հեռախոսահամարը, որովհետև տեղերը սահմանափակեն, ու ես ինչպես հասկացա, օրինակ այսօր ես չեմ կարող վերցնել այս սենյակը, որովհետև այն արդեն 15 օրով
վարձակալել են։ Այնպես որ եթե դուք ուզում եք գժական հանգիստ, ուրեմն հենց այստեղ պետք է գաք։ Գնացինք շարունակություն։ Ուրեմն այսպես, այս ամբողջ տարածքը պատկանում է հենց Միմիայն վիլային։ Անկյուն ունենք հանգստի համար և է վերջո։ Ամենասիրուն, ամենակարևոր տեղերից մեկում պետք է հենց հիմա հայտնվեմ, մի քանի րոպեով էլ խանգարեմ մեր հյուրերին։ Նա արդեն փաստերը ակնհայտ են, նրանք ճիշտ էլ կազմակերպել են իրենց օրը։ Մի նյուանս չմոռանան, ի դեպ այստեղ դուք կարող եք բացառապես պատվել ապրանքները, որովհետև ամբողջությամբ էկո է։ Ընտանիքը շատ ճիշտ հանգիստ է կազմակերպել։ Գիտեք, ես չեմ ուզում անհանգստացնել այլևս հյուրերին, թող նրանք վայելեն իրենց աճելի օրը։ Իսկ հիմա ինձ մոտ սկսվում է մահ դիետաներին ուղևորությունը, իմ ամենասիրո ծանկյուններից մեկին են գնալու։ Ի դեպ տեղեկացնեմ, որ V&V Family Hotel-ը նաև հարուստ է բավականին հմուտ խոհարարով։ Գիտեմ, նաև գաղտնիք, կան մարդիկ, ովքեր որ երկար ճանապարհ կտրում են, գալիս են այստեղ, որպեսզի համտեսեն այդ խոհարարի պատրաստած ուտեստները։ Իսկ ինչու ոչ Ակոպովնան։ Դե ինչ, մեր ուղևորությունը շարունակվում է, բացատումները նույնպես առաջարկում է մտնել արգելված ծանկյուն և ամենահամուտն հոտելը տան։ Խնդրում եմ ֆիքսել այն փաստը, որ համուտ խոհարար արդեն սպասում է ինձ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ձեզ դիմեմ։ Սվետլանա։ Սվետլանա ջան, ինչ եք ինձ համար պատրաստելու, մի մարդու, ով ունի քաշի հետ խնդիր և ուզում որ արագ լինի։ Այսօր ես ձեզ կառաջարկեմ ավոկադոյով աղցան։ Նրա բաղադրության մեջ մտնում է մառոլ, եգիպտացորեն, հավի կրծքամիս և իհարկե ավոկադո։ Իս ձևավորման համար մեզ պետք է նուռ և պնդուկ։ Եվ ընդամենը քանի րոպե։ Երևի 5 րոպե։ 5 րոպե։ 5 րոպեվա ընթացքում մենք կարող ենք կլիկը գործողություն իրականացնել, այնպես որ չեմ խանգարում։ Դիետաներին խորագրով, երեկո հարցը սկսված է։ Ի դեպ, բավականին վիտամիններով լի աղցան էին սպասվում, շնորհակալ եմ։ Եվ այսքանից հետո ներողություն եմ խնդրում, ես պետք է վայելեմ իմ երեկոն V&V Family Hotel-ը։ V&V ընտանեկան հոթելի բակում գտնվում է փոքրերի խաղահրապարակը։ Ձեր փոքրիկը կունենա անմոռանալի պահեր, ի շնորհիվ խաղերի, մանկական հեծանիվների և ավտոմեքենաների։ V&V հոթելում գտնվելուն պես հասկանում ես, որ մի բակ կտրվել ես իրականությունից և պատրաստվում ես ակտիվ հանգստի, երբ նկատում ես ամենագնացները։ Կվադրացիկլներ, բագիներ, մեքենաներ, որ Հայաստանի Հանրապետությունում միակն են, առաջատար են և միմիայն V&V Family Hotel-ում են։ Ասեմ, որ այստեղ արշավներ են կազմակերպվում և կան հետաքրքիր բաց տարածություններ, սարեր, ձորեր, այդ ամենը կարող է գժական ձևով վայելել։ V&V ընտանեկան հոթելը առաջարկում է նաև անմոռանալի արշավներ 20-ից ավելի գյուղերի և Ստեփանավանի լեռների բարձունքում։ Ի դեպ, տարբերվող արշավների ընթացքում կազմակերպված յուրահատուկ պիկնիկը կլինի ձեր կյանքի ամենացանկալի երևույթը։ Գիտեք, նոր ինչ էի մտածում։ Արդեն 2 տարուց ավել է ամբողջ աշխարհով մտածում ենք այս պանդեմիայի պատճառով որտեղ կարելի է ուղակի հանգստանալ։ Ախր Հայաստանի Հանրապետությունում կա լոռու մաս, կա հրաշք դրախտավայր։ Եվ ես ինքս առաջին անգամ եմ բացահայտել իմ ընկերների շնորհիվ։ Ես հիմա ուզում եմ անձամբ միանալ այս ամենաօրիգինալ պիկնիկի ժողովրդին ու առաջարկեմ խմենք V&V-ի կենացը։ Եկեք խմենք V&V-ի կենացը։ V&V-ի կենացը։ Շնորհակալ եմ լավ երեկոյի համար։ Ի դեպ ասեմ բոլոր այն հետևողներս, ովքեր որ արդեն հետաքրքրվեցին, կապ չունեն դուք այստեղ հանգստանում թե ոչ, կարող եք գալ, բնականաբար արդեն վարձել մեքենան և իհարկե վայելել։ Հոթելը ունի շատ մեծ մասշտաբի քվադրոպարկ, որ անվանում են Վիվի պարկ։
որտեղ բագի եւ կվադրատիկը տեսակի ամենագնացներով կարող է կազմակերպել հիշարժան արշավներ։ Ի դեպ, Vivi Park-ը միակն է Հայաստանում։ Կացնենք, որ հոթելը տրամադրում է անվճար հատուկ մեքենա եւ բոլոր հյուրերի համար իրականացնում անմոռանալի արշավներ։ Գտնվելով V&V ընտանեկան հոթելում, դուք ձեր հանգիստը կվայելեք գերազանց միջավայրում։ Առաջարկում գնանք ներս, այնտեղ հարուստ բար կա եւ հմուտ բարման։ Մնացածը միասին կվայելենք։ Ընդհանրապես ամենասիրածս ժամն է, որովհետև մոտարապես 2-ից 3 ժամ է սպասում, թե երբ պետք է հայտնվեմ V&V հոթելին այս անկյունում։ Եվ իհարկե ամենաշատը սպասում է հենց այս երիտասարդին։ Ինձ արդեն ասել են, որ նա բավականին հմուտ բարմեն է։ Իսկ ես կարող եմ հմուտ բարմենից օրինակ ցանկանալ բավականին հետաքրքիր կոկտեյլ։ Իհարկե, ինչ կցանկանաք։ Դեմիկին, որ սիրում է քաղցր եւ ոչ ալկոհոլ։ Ձեր ճաշակով։ Շնորհակալ եմ։
Գիտեք, ես ոմ այս պայն խմել Ակոպովնայի կենաց, ես կնիմ ամենասիրած կենաց, ովհետև ապրի Ակոպովնան, որ որոշեց իր հանգիստը կազմակերպել V&V հոթելում, ձեր կենացը նույնպես։ Խնդրում եմ ուշադրություն, պաստորն այստեղ այս ժամել իրականացվում է խարույկ պարտի, կարող եմ ասել, և մեր հյուրերը հնարավորություն ուներ նաև վայելեն այս հաճելի երևույթը։ V&V ընտանեկան հոթելը աննկարագրելի գեղեցիկ է երեկոյան, երբ հյուրերը հավաքվում են խարույկի շուրջ և փորձում են ամփոփել թեման։ Եվ ևս մեկ անակնկալ V&V հոթելի տնօրինության կողմից, Փաստորեն, ամեն երեկո այստեղ բոլոր հյուրերին անվճար, անխտիր մատուցում են գինի։ Շնորհակալ եմ, առաջին ինչպես միշտ Ակոպովնայինն է։ Եվ ես առաջարկ ունեմ, իմ կարծիքով հյուրերին կմիանան և փաստեն հերթական անգամ, որ V&V հոթելում գրեթե բոլոր նախապայմանները ստեղծված են լավ երեկո ապահովելու համար։ Այնպես որ հերթական անգամ V&V հոթելի կենացը անուշ լինի։ Կմիանաք մեր համար։ Հաճույք, հանգիստ, վայելք և այս ամենը մեկ տեղում, V&V Family Hotel-ում։ Դուք հասկացաք, գրեթե բոլոր նախապայմանները կան լավ երեկո և ընդհանրապես օրեր ապահովելու համար։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը շարունակում է ուզենք չուզենք ծրագիրը։ Եվ մենք սիրով ենք շարունակում և թատերական այսպես արվեստից հետո գանք դեպի երկարվեստը, մինչև երկարվեստը էլի խոսելու բաներ ունենք, ես պիտի թերևս շտապեմ ներկայացնել մեր շատ սիրելի հյուրին, կրկնօրինակող, երգիչ նոր կրկնօրինակող, ամենակարևոր շատ սիրված, համացանցում շատ այսպես լայն քննարկումների մշտապես կենտրոնում գտնվող Արթուր Մուսայելյան։ Բարիօր, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Հիանալի, ես կարծում եմ, որ ինձ հիմա շատ հեռուստադիտողներ տեսնելով Արթուրին կարող են արդեն մտաբերել ձայնը, ու ասեն Փաստորեն ինչքան սիրուն ձայն է, այնքան սիմպաթիչնի է։ Տեսակ, Արթուր ջան, նախ մի ընթացք կար, երբ որ ամբողջ համացանցը խոսում էր վերջին փոքրիկ կապիկը դհոլ ունեցավ թե չունեցավ, դուք իհարկե փորձում եք այսպես պարբերաբար ինֆորմացնել այս իմաստով, վերջին դհոլ ունի թե չէ։ Ի վերջո դհոլ ունի փոքրիկ կապիկը, ձմեր պապին է բերել դհոլը, որովհետև ես չկարողացա ճիշտ ասած գաղտնիք բացեմ, այնպես անել, որ այդ գորիլայի ձագը դհոլով կարողանայի համադրել, այսինքն գորիլայի ձագի ձեռքը դհոլ լիներ, այնպես արեցի, որ ձմեր պապը բերեց ու այդ կապիկի հայրը ասեց գնա կողքի սենյակում դրված է, գնա նվեր այդ վերցումը, այդպես մի կերպ հրաշալի։ Ու դու արդեն պատկերացնում ես, կապիկի հերը ասեց։ Ես կարծում մի օր համացանցում կհայտնվի նաև դհոլով, հենց իր սեփական դհոլով կապիկը։ Շատ լավ, սա զրույցի որպես մեկնարկ, բայց դուք անում եք շատ իսկապես կարևոր կրկնօրինակումներ, լուրջ կրկնօրինակումներ, հումորայինը մի կողմ, որը որ ևս կարևոր է, որովհետև հասարակության տրամադրություն իսկապես շատ բարձր է կամ հազարավոր, միլիոնավոր մարդիկ սպասում են, երբ պիտի լինի հաջորդը։ Սրանից բացի անում եք նաև շատ կարևոր մի բան, Թումանյանի հեքիաթների այսպես ներկայացումը, համացանցում, որը ցավոք այնքան մեծ դիտումներ չունի, որքան կապիկը, եւ սա տարօրինակ է մի տեսակ, բայց այնուամենայնիվ սա կարևոր առաքելություն է։ Ինչպես սկսեցիք նախապատմությունը։ Նախապատմությունը այսպեսին է, ինձ ճիշտ ասած հենց այս ձայնագրությունները, որ կորոնայի շրջանում ես ավելի ակտիվացա, որովհետեւ ժամանակս շատ էր, տեղադրեցի համացանցում, եղավ առաջարկ բարբարային հեքիաթներ կարդալու, որովհետև ես չգիտեի, որ կան այդպիսի հեքիաթներ բարբարային։ Մոտավորապես 18 հատոր հեքիաթ ունենք տարբեր բարբարներով։ Եղավ առաջարկը, կարդացի բարբարային այդ հեքիաթները, Տավուշի բարբարով և Արցախի բարբարով։ Հետո կամաց-կամաց ավելի լրջացվեց այդ ամեն ինչը, առաջարկեցին Թումանյան կարդալ։ Թումանյան էլի ինքը լորվա բարբարով, որոշակի լորվա բարբարով է, հիմա չգիտեմ ինչքանով է ստացվում, ամենայն դեպս էլի առաջարկներ կան, արդեն արձակ գրականություն և այն է,
բայց ինձ համար այդ բարբարային հեքիաթները բացահայտում էր, որովհետև չգիտեի, որ այդպիսի բան կա, գրքերն էլ մի կերպ ենք ճարել այստեղից այնտեղից։ Հա, դա ըստ էության պրոպագանդում է մեր այդ արվեստի, այդ ճյուղի, որը իսկապես շատ կարևոր է, եւ մենք էլ այսօր պիտի որոշակի ձևով փորձենք դա բերել հերոստատեսություն, առաջին անգամ թերևս անել դա։ Բայց մինչ այդ հումորայիններին անդրադառնանք, այլ երկրների քաղաքական գործիչներն էլ հայտնվում են ձեր թիրախում, օրինակ Բայդենին ենք հաճախ տեսնում, Պուտինին ենք տեսնում, այսպես տարբեր ելույթներով։ Լավ է, որ հայկական քաղաքական գործիչներին չեք անդրադառնում, կնեղանային հաստատ, ինչ եք կարծում։ Մեկ քաղաքական գործիչի անդրադարձել եմ, թեթև հումորային մեր նախկին նախագահներից, ամենաթարմ նախկինը, այսինքն այս նախորդ նախագահին, շատ թեթև լավ ընդունվում է ժողովրդի կողմից։ Իսկ նախագահի կողմից ոչ մի արձագանք չի եղել։ Ուրեմն չի տեսել։ Ճիշտ ասած, ես տեղադրել էի նյութը, դիտել էին, շատ լավ արձագանքներ են եկել, դրանից հետո հենց նախագահը հրաժարականի մասին հայտնեց, հենց այդ օրը ես ուղղակի բան արեցի, էլի, նորից գցեցի, նույնը, բայց շուտ էի արել։ Ասեցի, նայ, պահը ոնց ջոգեց մի անգամ, բայց շուտ էի արել տեսանյութը։ Իսկ համաշխարհայինների վրա ավելի ռիսկով եմ անում, որովհետեղ այստեղ մի տեսակ կարող է սուր մարդկանց համար ավելի սուր լինի, չգիտեմ, բայց համաշխարհային դեպքերի համար ավելի։ Դուք եսպես խոսում եք, ես գիտեք ինչ եմ հենց հիմա մտածում, առաջարկ ունեմ Սարգիս, ունակ մենք մոտավորապես երկու ամիսը եթերում ենք, չէ, բավականին մեծ պաշար ունենք, կարող է մի հատ այդպես փորձեք թիրախում հայտնվենք ես և Սարգիսը, օգտագործեք նաև։ Շատ հնարավոր է։ Չես նեղանա, չէ՞։ Բայց ես կարող եմ նեղանալ։ Մենք հումորով ենք, մենք հումորով ենք։ Շատ տեսեք, օրինակ Բայդենը իմ տեսանյութերի մեջ կարող է պատմել, ինչպես է գնացել, չգիտեմ, սունք հավաքել, օրինակ, աբսուրդային բան է պատմել, ոնց այդ վիճակը, ոնց է գնացել, եւ այլ, ինչպես սունկը ոնց են պատրաստում, ինքը պատմի, ոնց են իսկական ծառի սունկը պատրաստում, որ մենք ոնց։ Իսկ մտքերը որտեղից են գալիս։ Մտքերը ուղղակի տեսանյութը դիտելիս, ինքը հիմնականում իմպրովիզ է, ես սցենար չեմ գրում, նայում եմ, մոտավոր ամենաաբսուրդային բանն են մտածում։ Եվ այստեղ օգնության է գալիս, պիտի ասենք, Գիջևանյան բարբարը, բարբարը միանշանակ խոսակցական լեզուն, որը որ շատ օգնում է, որպեսզի շատ ավելի մեծ լինի։ Հենց աբսուրդն է, դրա մեջ է նաև կայանում, որ ասենք, չգիտեմ, Պուտինը, Բայդենը կամ Թրամփը, Իջևանցու ակցենտ, Իջևանցու կամ նոյեմբերյանցու կամ լրվա բարբարը։ Եվ պիտի այդպեսի մի իմպրովիզեր, որպեսզի ես վստահեմ, բազմաթիվ հեռուստադիտողները այսպես չեն նույնացնում Արթուր Մուսայելյանին այդ այսպես ձայնի հետ, մի փոքրիկ իմպրովիզ մեր տաղավարում կապ չունի քաղաքական թե կենթանական աշխարհից։ Հա, չէ, օրինակ սիրելի հեռուստադիտողներ, ձեզ հանդիպած կլինեն, որ ասում է մեծ ախպեր, դե ես գազը ռեգուլիրովկա բառը շատ մեծ գազը ռեգուլիրովկի, այլի մեծ ախպեր, արի գազը ռեգուլիրովկա արա, ասում է ա դե զբաղված եմ, էլի ցավոտ տանեմ, քինա յետով կկյաս, այի շլոմնա հրաշալի, եւ այստեղ առաջարկում եմ ընդմիջվել մեր հեռուստատեսողներին, ցույց տանք ոչ թե այս բովանդակության, այլ հեքիաթային բովանդակության, մի երկու րոպե խմենք հեռուստատեսողներին եւ հեքիաթ պատմենք Արթուր Մուսայելյանի օգնությամբ, կվերադառնանք ու արդեն կխոսենք Արթուր ջան երկարվեստի մասին, որը ծեր հիմնական այսպես զբաղվածությունն է, ամենց կվերադառնանք։ Իսանի աչքը մնաք վղը կկշտացնի, մի վախտ մի շատ հարուստ թակավարը, այս թագավորին շատ թանկագին քարեր ունենամ։ Ոնց ալեմ, ոչ չիլեմ, մի օր այս թագավորի թանկագին մարգարիտի քարը կորչմա։ Էլ տեղ չեն հիլանում քար ու քան դենանը, մանենկելի համա իլա չիլեմ, գտնեմ չեն ու գտնեմ չեն։ Սա ջարը գցեմ, թե ով էր այդ քարը գտնի, գյա տեղը ասի, իրան քաշով մին վեսկի կստանա թագավորիցը։ Մի դավրիշ գալիս ասեմ, ես կարամ տեղը ասեմ, թե թագավորը իմ ուզածը տա։ Թագավորը ասմա, ինչ որ ուզես կտամ, քու քաշովը մին ոսկին թե քիչա, երկու քու քաշովը կտամ։ Դևրիշ ասմա, ես այդքանը ուզում չեմ,
Ինձ մնակ մի մարդի աչքի քաշովը մին վեսկի տաս, ռազի կգենամ։ Թակավերը ղաբյուլա կենամ։ Ես դեվրիշը մի ղազա շահանստալի ասմա, դրա փորը մնա մարգարիտի քարը։ Ղազը մորթմեն տենմեն ղորտվեր ղազի փորը մնա։ Թակավերը վենց վեր խոստացել էր դեվրիշին, վեսկին պիրմեն, վեր քաշեն ու իրան տան։ Վերդիան վերա մի իսանի աչքեն գտնեմ, Պիրմեն մի պյուջուր մսխալ քաշիլու քշերքի թաթմեն տնեմ, վեր քաշեմ։ Այ տղա, վեսկին լցնում են այդ քշերքի թայը, էլ տեղ չի լմածիլու։ Համա քշերքը տեղիցը հլա ժաշ չի գալի։ Վեր իլաջնին կտրմա, պիրմեն մի մեծ քշերքի վրա են քաշում։ Համա ալետ լցնում են, լցնեմ, էս մի թայը վեսկով լցվում է, ու քշերքի թայը տեղիցը ժաշ չի գալի։ Սրանք պիրմեն ու ղանթարի քշերքով են քաշում։ Էլի լցնում է, լցնամ, իլաջ չիլեմ։ Ղանթարի թայը վեսկով լցվում է, էլ ածիլու տեղ չիլեմ, համա աչքը տեղիցը ժեշ չի գալի։ Էս թակավերը շատ կնզվում այս դևրիշի վրա, քիչ համնամ որ գլուխը թրցնիլ տա, ասմա ղաստի ես արել։ Էս դևրիշը կամած քշերքի թայը վերդի աչքնա, մի թիկա վեղակցեմ։ Վղը գցիլուն հադաղ մնել են են տենեմ, վեր կշերքի թայը բրցրացավ։ Եդո վեր են ունամ չին վեսկին տրտակը մեն, մի կոր գեղդար, մի մսխալից հետ կիչ վեսկի ամանամ։ Նոր աչկը գյալիսա բարեբար գաղնամ։ Թակավերը հրցնումա դավրիշին, թե էդ ինչ հարիր, վեր էդ գայդի պեն լավ։ Դավրիշը ասմա, թակավերն ապրած կենա։ Իսանի աչկը են գայդի մի անկուշտ պենա, վեր ինչ կանել տաս, կշտանալ չի լիլ իրան օրըմա։ Մենակ մի թիկա վղից սավահի ուրիշ պենից, իսանի աչկը կշտանալ չի։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, վայելեցինք հեքիաթը, իմ կարծիքով վերջի ժամանակատվածում ենք քիչ հեքիաթներ չենք լսում, բայց այս որակի հեքիաթներ իմ կարծիքով ամենաբովանդակալիցն եւ հաճելին էր, իսկ հեքիաթի ամենակարևոր հերոսներից մեկը հենց առաջնատար մեզ մոտ տաղավարում է։ Շատ լավ, եւ ամենակարևորը, որ մեր հաղորդումը հեռարձակվում է այնպիսի ժամի, երբ երեխաները մեզ դիտում են եւ առաջին անգամ մենք մեր փոքրիկների համար հեքիաթ պատմեցինք։ Սա լավ նախադեպ է, Արթուր ջան, էլի կկանչենք, մի փոքր քիչ կարելի է բացել ձեր հեքիաթներով, բայց եթե թույլ կտաք, գանք ձեր այսպես երկարվեստին, որը որ ավելի կարևոր է, այսպես ձեր հիմնական զբաղվածությունն է, տաղանդավոր երկիչ է, գերկում եք շատ գեղեցիկ երկեր եւ ունեք տեսահոլովակ, նոր տեսահոլովակ, որը նվիրված է քույրիկներին, պատմեք տեսահոլովակի նախապատմությունը։ Տեսահոլ երկը ճիշտն ասած ընկերոջս երկն է, ում հետ երկում եմ հենց տեսահոլովակի մեջ, Արմեն Սարգսյանին, առաջարկը եղավ իր կողմից, որպեսզի միասին կատարենք երգը, եւ կարծում եմ շատ գեղեցիկ, անուշ, շատ անուշ երգ է, այո։ Իսկ երգը ինչ կարող անուշ է անցնել կոմերցիոն։ Ոչ այդքան կոմերցիոն, ինքը կոմերցիոն նպատակներով չի, դե բոլորս էլ, բայց հաստատ կօգտագործվի, անպայման կօգտագործվի, հա, որովհետեւ քույրիկին նվիրված քիչ է, քույրիկին նվիրված է, կազմում ես նոր ընտանիք եւ այլն, եւ այլն, շատ գեղեցիկ երգ է ստացվել։ Մենք գիտենք, որ կոմերցիոն երգեր պետք են, իհարկե ապրել է պետք, այո, երգ կարելի է համարել նաև կոմերցիոն, այո, բայց դե բնականաբար իսկապես այնտեղ շատ փաղաքշական գեղեցիկ բաներ կան քույրիկների նկատմամբ, էմոցիաներ արտահայտված, որոնք որ եթե նույնիսկ կոմերցիոն են, ապա շատ լավ է, որ կան։ Ես ինչու եմ այս ամենը ասում, որովհետև շատ եմ լսել, որ ասում են, այդ է հարսի մասին հասկացանք, զոհքի մասին արդեն երկեր կա, որ հասկացա, բայց քույրերի մասին մի քիչ սահմանափակ է, իսկ այսօր ջիգարով եղբայրներ շատ կան, որ ուզում են առավել եւս առիթների ժամանակ իրենց քույրիկների համար հատուկ տենց երգին չի, այնպես որ հարազատ եղբայր քույրեր, այս երգին ուշադրություն դարձրեք, այնպես որ մի լավ գործ քույրերի մասին արդեն արկա է։ Այո, մենք այդ տեսալովակի պրեմիերան, այսպես ասած, կանենք շուտով, բայց մինչ այդ խոսենք նաեւ ինչ, եթե ինչ է երգում Արթուր Մուսայելյանը ձեր երգացանկում, գիտենք, բացի ձեր սեփական, այսպես ասած, երգերը, նաեւ կա Անդրանի, ու մեկ ավելի շատ սիրում երգել։ Ում եմ սիրում երգել։ Ավելի շատ երգում եմ pop ոճի երգեր, այսինքն այսօր ինչ երգվում է, ըհը, որտեղ աշխատում եմ տարբեր ակումբներում, տարբեր ռեստորաններում,
Եվ չեմ կարող խուսափել այն երկրից, որոնք որ ժողովրդի կողմից սիրված են։ Եվ մեծ հաճույքով երգում եմ։ Հիմնականում, ճիշտ ասած, ես սկսել եմ այսպես ռուսական էստրադայի երգերի կատարմամբ, իմ կարիերան, չգիտեմ ինչի, այդպես է սկսվել, որովհետև Ռուսաստանում դպրոց եմ գնացել, հետո գնացել եմ այնտեղ, աշխատել եմ ռեստորաններում եւ այլն եւ այլն, բայց հիմա երգում եմ համարյա ամեն ինչ, այսպես մի քիչ կարող եմ մեծ հնչել, բայց այն ամեն ինչը ինչ որ երգում է այսօր։ Շատ սիրում եմ ռետրո երգեր, ռետրո երգերը թարմացնել եւ այդպես մատուցել, ու շատ սիրվում է թե մեծահասակների կողմից, բնականաբար, թե ինչը շատ ուրախալի երիտասարդների կողմից։ Ու վերջի ժամանակահատվածում Արթուրին լսելուց ես ինձ ռետրո չեմ համարում, բայց ինձ դուր եկավ այդ ռետրո կատարումը։ Շատ լավ։ Եվ այնուամենայնիվ հետաքրքիր է երկարվեստի որ դեմքերն են Արթուր Մուսայելյանին ոգեշնչում կապում, ժամանակակից թե ոչ ժամանակակից։ Ոչ թե կատարում եք իրենց երգերը, այլ ոգեշնչվում եք եւ դուք ինքներդ լսում եք ի վերջո։ Ես շատ ոգեշնչվել եմ Ռիչարդից, շատ մեր շանսոնիերից մեծ, շատ անձնավորից։ Նա հիմա շատ եմ լսում Սինգ։ Եվ շատերին եմ լսում։ Նասկով եմ շատ սիրում, Նիկոլայ Նասկով։ Եվ այս ամենի հետ մեկտեղ Թումանյանի հեքիաթը։ Ինձ թվում է ձեր ամբողջ գործնացումը պետք է վերնագրել ծայրահեղություն։ Ծայրահեղություն, ծայրահեղություն։ Եվ սիրուն ծայրահեղությունները են ընդունում։ Ցանկալի։ Ցանկալի ծայրահեղություններն են։ Սինգ եւ մեծ ախպեր հլար։ Անհավատալի։ Իսկ հետաքրքիր է, օրինակ, նեղվածություն չեք ունենում, երբ ասենք մեկ այսպես ներողություն բարիս համար շատ սիրելի են իմ կողմից կապիկները, բայց մեկ շարքային կապիկի օրինակ նյութը շատ ավելի մեծ դիտումներ է ունենում, քան հրաշալի տեսահոլովակը, որը երկարվեստ է, չեք տխրում այդ փաստից։ Սա ինչի մասին է խոսում։ Շատ եմ տխրում, դա մի առանձին մեծ թեմա է, կարծում եմ, բայց ես փորձում եմ այդ միջալուց ասեմ, որ այդ կրկնօրինակումների տեսքով կան ուրիշ կրկնօրինակումներ, չնայած հիմա արդեն պակասել եմ, որ իրենք մի քիչ ցենզուրան մի քիչ այնտեղ բանա։ Դրա համար ես ի սկզբանե այդ էր պատճառը, որ ջղայնացա, որովհետև ամբողջ օրը հեռախոսները երեխաների ձեռքն են։ Ես ջղայնացա, սկսեցի կրկնօրինակումները շատացնել, որ համ երեխաները դիտեն, համ ծնողները, մեծահասակները։ Իսկ ինչ վերաբերում է, որ դրանց դիտումները ավելի շատ են, քան ավելի լուրջ, ինձ համար եւս ցավալի է։ Բայց փաստ է։ Փաստը դա է, բայց չգիտեմ։ Եվ ես հիշում եմ տեսանթայից մեկում, երբ կապիկներից մեկը այսպես ասում էին կոմերցիոն երկերից երկի։ Ես կարող եմ համեմատություն անել, հետևելով մեր ուսանք չուզենք ծրագրի Facebook-յան էջին, ես հասկացել եմ Սարգիս, որ իմ եւ քո բեքսթեջերը ավելի մեծ դիտում ունեն, այսինքն ժողովրդի ներքին խոհանոցը ավելի հետաքրքրում։ Շատ լավ, բայց գիտեք, միշտ պետք է տալ նաեւ ժողովրդին այլ ընտրանքը, եւ շնորհակալություն պիտի հայտնենք Արթուր Մուսայելյանին, հենց հայկական հեքիաթները, ժողովրդական հեքիաթները եւ հատկապես Թումանյանի հեքիաթները հասանելի դարձնելու համար հետեւեք Արթուր Մուսայելյանի Facebook-յան էջին, շուլուխ Բայ Մուսայելյան։ Շուլուխ Բայ Մուսայելյան։ Այսպես է կոչվում, այո, եւ այնտեղ կգտնենք շատ հետաքրքիր հեքիաթներ նաեւ, եւ իհարկե մեր հումորային բաները, որոնք եւս պետք են։ Մենք շատ տխուր հասարակություն ենք, պետք չէ դրան այսպես սվիններով ընդունել, ընդհակառակը պետք է մի քիչ ուրախ ապրել, կարծում եմ, որպեսզի ուրախությունը կրկնապատկվի։ Ինչ եք կարծում։ Ես ճիշտ ասած, ես էլ եմ այն, որ մենք տխուր հասարակություն, ես էլ այդ հասարակության մի փոքր մասնիկն եմ, ես էլ եմ ավելի շատ տխուր եմ լինում, քան ուրախ, չէ՞։ Հիմա որ այդ տխուր եմ լինում, հետո ինձ տրամադրում են, որ լավ մի բան ձայնագրի, տեղադրի համացանցում, ժողովրդի արձագանքից, մեկնաբանություններից տեսնում եմ, որ ասում են, երկար ժամանակա չկա այս վատ լուրերի մեջ, այս սենց հումորային տեսահոլովակներ են պետք, դրանից ավելի եմ ոգեշնչվում։ Ես ասում եմ, որ ինչ ես եմ զգում, ասենք ես տխուր եմ, բայց ես ինձ ստիպում եմ
մի բան ստեղծել։ Այո, այո, շարունակեք, որտեվ սպասում ենք, իսկապես սպասում ենք, եւ այս պահին ձինա ես պիտի առաջարկեմ, որ մենք դիտենք նոր տեսահոլովակը քրիկների մասին, Արտուր ջան ձեր թույլտվությամբ, բայց հետո կվերադառնանք եւ մի քիչ էլ կզրուցենք դեր հարցեր ունենք։ Սիրելի հեռուստատեսողներ, տեսահոլովակի գրեթե պրեմիերա մեր եթերում։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, վայելեցինք մեր Անուշիկ քույրիկների մասին տեսահոլովակը Արտուր Մուսայելյանի եւ նրա ընկերոջ կողմից եւ ողջունենք մեր բոլոր քույրիկներին։ Զինա, դու քույրիկ ես։
Այո։ Այո, նաև քույրիկս։ Հա, տեսնում եք, ցինան մենք նախորդ եթերում բացահայտեցինք, որ դերասան ուղի է, այսօր բացահայտեցինք, որ քույրիկ է։ Հորքուր, եւ այսպես շարունակ։ Եվ քույրիկներին ողջունենք եւ շարունակենք մեր զրույցը սիրելի հեռուստատեսողներ Արթուր Մուսալյանի հետ։ Ինձ մոտ հարց է առաջանում, ասում են, որ մի քիչ շատ այլ գործով ենք զբաղվում, կարևոր մասնագիտական թեմաները թողնում ենք կողք։ Հուսով եմ չի խանգարում այն լավ շուլուխչի թեմաները լուրջ գործով զբաղվելը։ Նոր երգեր, տեսահոլովակներ կան ապագայում։ Այո, նոր երգեր կան, դեռ այսպես ստուդիայում են, մշակման փուլում են։ Իհարկե, այսօր եթե երգը պատրաստ է, այնպես է դարձել, որ պարտադիր պետք է տեսահոլովակ նկարել, որտեղ ժողովուրդը բացի լսելը ուզում է նաև տեսնի վիզուալ, կլիպային բանը կարելի։ Կան ծրագրեր կան։ Անկեղծ ասած, ինձ մի հարց է հետաքրքրում նաև։ Ես չեմ պատկերացնում, դուք օրինակ ում հետ կարող եք դուետ կազմել։ Դուետ։ Այո։ Օրինակ այս դուետը, որ հերոսատիտողը տեսա, Գեղեցիկ Սերը ներկայաց չի մասնա խոսքս։ Չէ, Արմեն Սարգսյանը։ Հա, իսկ ես ուզում եմ, Գեղեցիկների մեջ փնտրում է ձեր դուետին արդեն։ Այո։ Չգիտեմ դեռ։ Որովհետև կա, չի ասում, պետք է անպայման մեր ձայները ինչ-որ չափով ծուլվեն, տեմբրային ինչ-որ թեմաներ կան։ Հա, այսպեսի բան։ Շատ երգչուներ նոր սերնդից թվում է, չեմ կարող այդպես ասել, միջին սերունդ կարող եմ ասել, չեմ կարծում ձեզ այդ դուետ կազմեն, որովհետև շատերի մոտ դա խնդիր է։ Ձեր տեմպրը բարձր է։ Միգուցե, հա, իմը մի քիչ այդ բաբալվում է։ Շատ է անկեղծ։ Չէ, դե որ ասում ենք տեմպրը բարձր է, դա լավ անկեղծություն է, գովում են կարծում։ Չէ, դե ես ուզում ասել, որ երկչուներ կմախինան։ Դե հա, կա այդպիսի։ Բարձր ցածրի տարած չնայած տեխնիկայի երկիրը։ Ես կարծում եմ, որ Արտուր շատ ջենտլմեն տղամարդ է եւ թույլ ցայնով երկիների ցածր երկի, այո։ Պատրաստ է ցածր երկել։ Ձինա, իսկ գուցե դու ես ուզում երկել Արտուրի հետ։ Ես որ երկեմ, արդեն շատ երկչուներ կնստեն տունը թոշակի կանցնեն։ Այդ մի գործը թող իրաց լինի։ Ես լույս, եւ ասում ես ավելի լավ է իմ գործով սպահվեմ, թող ամեն գործով զբաղվի։ Շատ լավ, Արթուր ջան, եւ փորձելով այսպես ամփոփել մեր զրույցը, պիտի խնդրեք փոքրիկ ակապելա, երկային ակապելա։ Երկային։ Երկային, այո։ Ինչ է նախընտրում մեզ համար այսպես, քանի որ սա հաղորդման ավարտն է, պետք է այսպես ռոմանտիկ փորձենք ավարտել։ Ահա։ Ինձ հիմա մտքիս եկավ։ Ճիշտ ասած, հիմա գարունա, բայց չգիտեմ ինչի աշնան մասին։ Ոչինչ։ Մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի, եւ անցյալ ամեն անգամ աշնան հետ կայցելի, ու պատուհանիդ նուր կարտասվի, ու պատուհանիդ նուր կարտասվի։ Հա, չէ, ես երևի երգեմ։ Երգեք Արտուրին, այո։ Շնորհակալություն, շատ հաճելի զրույցի համար իսկապես, նաև հաճելի տեսահոլովակի եւ հեքիաթի համար։ Մենք կարծում ենք դեռ նորություններ լինելուն պես հանդիպենք նույն դարավորում։ Շնորհակալ ենք։ Եվս մենք պիտի ամփոփենք մեր զրույցը, մեր հաստատողներին ասենք, որ մեր զրուցակիցը կրկնօրինակող եւ երգիչ Արթուր Մուսալյանն էր, եւ մեր հեռուստաեթերը այսօր մոտենում է իր դրամաբանական ավարտին։ Այո, իսկ դա արդեն ավանդական դարձած երևույթ է, քանի որ ես անընդմեջ հիանում եմ ինձանով, ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ առիթով իմ գեղեցիկ ապավող Լուսինե Գասպարյանին, եւ ամեն անգամ շնորհակալ եմ յուրովի ներկանալու համար։ Շնորհակալություն Զինա քեզ եւ քո գեղեցիկ տեսքն ապահովող բոլոր մասնագետներին, բայց դու միևնույնն է գեղեցիկ, ես անկախ նայես նրանք աշխատում թե ոչ։ Վստահ ես։ Շնորհակալ եմ։ Եվ մեր հեռուստատեսողին եւս մեկ անգամ մաղթում ենք բարի կիրակի, խոստանում, որ ուզենք, չուզենք հանդիպելու ենք մյուս երկրում։ Բարին ձեզ։